Հան ջան, ես անընդհատ փորձում եմ ես լարվածությունը հանել, բայց դու շարունակում ես վախենալ, ինչի՞ց ես վախենում։ Իմ արածներից, իմ քայլերից։ Ես երբեք նման բան չէի անի, երբեք։ Բայց ես քո հետ եմ, չէ՞։ Հիմա պատասխանատու եմ քո բոլոր քայլերի համար։ Ու ամենակարևորը, երկուսս էլ գիտենք ինչ ենք ուզում։ Բայց ես շատ հեռուն եմ գնում։ Միասին ենք գնում, Մանի, ես հետդ եմ։ Ու երբ որ կգտնվի այդ անիծված բանալին, դու կհեռանաս, ու էլ ոչ մեկին վտանգ չի սպառնա։ Ոչ մեկին վտանգ չի սպառնա, այդ հաստատ։ Իսկ կգնամ թե չէ, այդ քո ցանկությունից կախված կլինի։ Ալո։ Նան, կբացատրես ինչ ա կատարվում։ Հա, կբացատրեմ։ Հա, էլի, շատ շնորհակալ կլինեմ։ Դրոյին հարց եմ տալիս, ոչ մի բան չի ասում։ Քեզ ուզում եմ տեսնեմ, պարզվում ա ձեր տանը չես էլ ապրում։ Չնայած շնորհակալ եմ, որ ես անգամ գոնե Սոչի չես գնացել։ Մաշ, ես հիմա լրիվ ուրիշ տեղում եմ։ Ես քեզ խոստանում եմ, որ հետո ամեն ինչ կբացատրեմ քեզ, հա։ Բա երբ։ Մաշ, ես քեզ կզանգեմ, էլի, խնդրում եմ։ Բայց ինչի, Նան։ Մաշա, լավ էլի, իրոք հետո կբացատրեմ ամեն ինչ։ Լավ, արդեն գնամ։ Գնա, համարս ունես, պետք լինի զանգի։ Ես Վահեի մոտ եմ գնալու, որ բանալին վերցնեմ։ Լավ։ Նկատի ունեմ, կարողա հետը լինեմ։ Կարող ես չբացատրել, ես քեզ վստահում եմ, Անի։ Ես սրանից էի վախենում։ Ինչի եմ քո մոտ անընդհատ արթալանում, չգիտեմ։ Դե երևի հասկացել ես, որ քեզ էլ չեմ խաբում, լավ չի՞։ Լավը։ Ես ինչը։ Մարև տուր եմ արել։ Բայց ինչի, տանը ամեն ինչ կա, դրա կարիքը չկար։ Ես սովոր եմ առնել այն, ինչ սիրում եմ։ Կտաղավորես։ Ես ուր ես գնում։ Ուղղակի տանը ձանձրանում էի, ասեցի դուրս գամ տնից։ Ես թված խելքի տելի մի բան փչելա։ Չէ։ Գնանք քայլենք։ Ես էլ առավոտից կոֆե խմելու մասն եմ մտածում։ Ապ։ Չի զանգել։ Բադուն անեի մոտ չէիր գնալու։ Հա, ես էլ տենց գիտեի, ուղղակի խառնանան են շատ, զանգին եմ սպասում։ Պարզա։ Ան, ես հասկանում եմ, որ դու ամեն ինչ չի, որ կարաս ինձ ասես, բայց գոնե ինքան ասա, ինչքանը կարաս, խոսա հետս, խնդրում եմ, տեսնում եմ, չէ, որ մի բան են չի։ Մաշ, ինձ համար ամենակարևորը հիմա քո լավանալն ա։ Ես լավ եմ, մենք հիմա քո մասին ենք խոսում։ Ես լավ եմ։ Հե, ընկերանի, սկսել ես սուտ խոսել, այդ հեչ լավ չի։ Հալավ կատակ եմ անում։ Thank you.
Ո՞նց եք։ Շատ լավ, ընտիր։ Եթե հաշվի չառնենք, որ հերիք չի դու ինձ մերժեցիր, հիմա էլ նանեն հետս չի հանդիպում։ Դե երևի զբաղված է։ Հա, խիտ գրաֆիկով լացում է, շատ զբաղված է, դասամիջոց էլ չունի։ Այսինքն։ Ուֆ, հեչ լավ, շոք հա, ես գնացի։ Մաշ, լացում էր։ Դենց թված։ Մաշ։ Դե չեմ տեսել, հեռախոսով էի խոսում, լացեց անջատեց։ Ինչի։ Չգիտեմ, դժվար է գուշակել, կարողա դու զանգես մի հատ։ Ես Սարավոտը ձյուշենց տուն եմ գնացել, բայց Մարգոն ասեց էլ իրանց տանը չի ապրում։ Դրո, հասկանում եմ, գրվել եք, բայց թողելու ես սենց գնա։ Դու շատ բան չես հասկանում։ Հա, ճիշտ է, մոռացել էի։ Դե ես փոքր եմ, շատ բան չեմ հասկանում։ Դուք էլ մեծ եք, բայց հասարակ քայլեր չեք կարողանում ճիշտ անել։ Հա, վերջաց ջան։ Ինչ ես մտածում։ Մտածում եմ, որ ես իրավունք չունեմ բողոքելու, որովհետև քո նման մարդու եմ հանդիպել։ Այսքան ժամանակ էդ էիր մտածում։ Գիտես, ես ամբողջ կյանքում քեզ պարտք եմ մնալու։ Ճիշտ ասած, հոգնել եմ այդ արտահայտությունից։ Կներես, որ ասում եմ, բայց լուրջ հոգնել եմ, որովհետև ես միշտ իմը տալիս եմ ուրիշին, զիջում եմ, ճակատագրին դեմ չեմ գնում, չեմ պայքարում։ Ու ինձ անկեղծ դուր չի գալիս, որ ինչ շնորհակալ են լինում։ Որովհետև էդ այն դեպքերում է լինում, երբ ինչ-որ մի բան զիջած եմ լինում։ Ուրիշ բանի մասին էին խոսում, լավ։ Դու իրոք շատ լավ մարդ ես։ Որ քեզ էլ դրան զիջեցի։ Չէ, չմտածես, որ ուրախ չեմ ձեր համար, դու էլ ես տեսնում, որ ամեն ինչ անում եմ, որ հաշտվեք։ Դրոն իմ համար շատ բարձր տեղում է, ես իրան շատ եմ սիրում։ Ինձ դրոին ու ձյուշին ցավն է կապել, ու այդ ցավը մինչև հիմա շարունակում է մեզ իրար կապած պահել։ Մենք մեր ծնողներին կորցրել ենք այն ժամանակ, երբ անհոգ էինք, փոքր էինք, մեզ թվում էր մեզ ամեն ինչ կարելի, ամեն ինչ մեր ձեռքերում է, երջանիկ ենք ու միանգամից դառանք որբ։ Ու այդ ժամանակ որոշեցինք, որ իրար պետքա տեր լինենք։ Ամեն մեկս մեր մեջ որոշեց, ուղղակի երևի ես ինձ վրա մի քիչ շատ եմ վերցրել։ Դու այնքան նվիրվող մարդ ես, ու գիտես, տենց ծնվում են, տենց չեն դառնում։ Չգիտեմ ոնց էինք որոշել մեզանից ով ինչ պարտականություն ունի, բայց շատ հարցերում դրոյին էինք լսում, որովհետև ինքը 7 անգամ չափող, մի անգամ կտրողներից էր։ Գնում էինք, ճուշին էինք փրկում։ Չէ, ինձ ոչ մեկ չի ստիպել, ես չեմ նեղվում դրանից, ուղղակի ոնց որ միշտ մի տեսակ Միքայել հետ լինեմ։ Ինչ եմ այսքան խոսում, ինձ նման չի ընդհանրապես։ Դե մեզնից յուրաքանչյուրն էլ ինչ-որ պահի ցանկություն է ունենում խոսելու, ու պիտի խոսես, որ թեթևանաս։ Բայց ես ամեն ինչ այդքան վատ չի, այն ինչ չգտա այստեղ, գտել եմ երկնքում, ու այնտեղ ուրիշ եմ, այնտեղ զիջել չկա։ Դու նան չես պատկերացնում այդ ինձ զգացողությունը։ Ես հասնում եմ ինքնաթիռին, արդեն երջանիկ եմ։ Հետո հենց վայրեջք ենք կատարում, ոտքերս կպնում է հողին, նույն աբոն հետ է գալիս։ Բայց մի րոպե, հողի վրա էլ հնարավոր է թռիչք անել, չէ՞։ Ուղղակի կարող է քո ժամանակը չի եկել։ Եկել էր, բայց գնանք։
Ինչ։ Ինչ ես ինձ զարմացած նայում։ Նիսկով է զարմացած։ Երբ որ այս տան մեջ եմ ամեն անգամ սենյակում տեսնել ինձ ես զարմանում ոնց որ առաջի անգամ ես տեսնում։ Փաստորեն ես դեռ Երան եմ տալու այն օրերին, երբ նանեն էր ես տանը ապրում։ Այն մնացած բաների հետ մեկտեղ ես էլ հիշի, ես չեմ սիրում, որ ինձ համեմատում են ուրիշի հետ, եղավ։ Նայում եմ քեզ ու զարմանում եմ, որ քո երակներում Սիրանուշի Արունն է հոսում։ Ինչի՞։ Այդ Արունը ամուսինը տուն էր, որ քեզ դավաճանում էր։ Երևի թե այդքան էլ լավ Արուն չի, որտով ծուշտը էլ առանձնապես ազնվական երիտասարդ չի։ Չափերդ անցնում ես։ Դրա համար էլ տվեք են ինչ իմա գնամ։ Բայց դա իմ որոշելու բանը չէ։ Հա, եթե չեմ սխալվում, Աբոն էր քեզ տուն ճանապարհում, չէ։ Ահա։ Շատ լավ տղա է ու շատ համեստ։ Հա, ինչ անեմ։ Ուզի մենակ չասսելի մտածում է իր հավանում եմ իրան, ես իսկ կյանքում ավելի մեծ դպատակներ ունեմ։ Ուրճացված կարծիք ունես քո մասին։ Ուրճացվածը ինչը։ Չէ, նանեն իրոք հրեշտակ էր։ Բան ասեցի։ Ասել էիր, որ շուտ ես գալու։ Գնես, որ քեզ սպասացի։ Խմած ես։ Խմած ես։ Չէ, ես հիմա գնում եմ քնելու, որ դու ինձ ես չտեսնես։ Բայց մի հատ բան ասեմ։ Ու խոստացի, որ չես նեղանալու։ Խոստացի։ Ահա։ Պատկերացրու, որ ոչ մեկ չկա։ Դժոն չկա։ Ոչ մեկ չկա։ Մենք ուղղակի ասենք Սոչիում ես թրիչք եմ ունեցել, հետո դուրս եմ եկել քայլելու, ու մենք պատահական հանդիպել ենք։ Դե հայ են, չէ, ուստամա ծանոթանայինք։ Աբո։ Ամուսնանայիր իմ հետ։ Ուղղակի ուզում եմ իմանամ։ Վաղը կխոսենք, հա՞։ Մտածում ես խմած եմ, վաղը չեմ հիշելու։ Վաղը մենք երկուսս էլ չենք հիշելու։ Արի, գնացինք։ Գնաց։ Արի։ Մաշ, ում հետ էիր խոսում։ Նոր ինչո՞ւ մեկի հետ խոսում ես։ Հա՞։ Շանայի հետ երևի չեմ հիշում։ Նանեի հետ չեմ խոսել, չգիտեմ ինչ էր լացում։ Այ հիմա բարի լույս։ Նան երեք։ Խնդրում եմ, մոռաց երեք, ոչ ման չի եղել, ես արդեն չեմ հիշում։ Չէ, ես չեմ սիրում պատասխանատվությունից խուսափել։ Եթե սխալ եմ, ուրեմն սխալ եմ։ Չեմ զարմանալու Մարշելի։
Ինչ ես ուզում, ինչ ա եղել? Հանգստացի։ Էնպես մի արա, որ ես փոշմանեմ, որ էլի քեզ հնարավորություն տվեցի։ Անի, ես իմ գալու քայլերի համար պատասխանատու եմ։ Թե քեզ թվում է եկար ասեցիր ընկերներ մնանք, ես էլ համաձայնվեցի։ Ես ընդամենը քեզ ասեցի արի ժամանակ շահենք։ Ես չէի ուզում մենք կռված բաժանվեինք։ Հա, ես էլ մտածում էի դու եկել ես, որ մենք չբաժանվենք։ Ես պետքա չգայի։ Անի, դու չես մենակ որոշումներ կայացնում, ես էլ եմ որոշում, դու դա պիտի հասկանաս, մենք երկուսով ենք, երիկա մենակ որոշումներ կայացնես, ես էլ պիտի որոշումներ կայացնեմ, ես մենակ քո պատմությունը, չի իմ պատմությունն էլ ա, դու դա պիտի հասկանաս։ Ես ի վիճակի չեմ ինչ-որ որոշումներ կայացնելու հիմա, գնա։ Անի, ես իշխաղեր ես տալիս։ Կլինի, գնաս, ես չեմ ուզում Մաշը քեզ տեսնի։ Մի հատ ինձ կասես այն օրը ինչի համար է իրեկել, մենակ ճիշտն ասա։ Ավելացնելու ոչ մի բան չունեմ, ամեն ինչ ասել եմ արդեն։ Ես հիմա կգնամ, բայց քեզ զանգելու եմ, եթե հանկարծ չպատասխանես գալու եմ։ Ես քեզ էլ չեմ կորցնի, Անի։ Հադրու։ Ինչ կա, բա ո՞նց ես։ Նորմալ, դու ասա։ Ես էլ։ Նանեն ինչ որոշեց։ Ինչ պետք ա որոշի։ Ոչ մի բան, չեն թողում երկրից դուրս գա։ Աբո, պարտադիր չի, որ Նանեն իմանա, որ քեզ զանգել եմ։ Երեկ Մաշա ասեց, որ Նանեն լացում էր, ինչ ա եղել։ Երեկ չգիտեմ ինչի ա լացել, բայց այսօր եղել ա։ Էլի հարցակննում են։ Այսինքն։ Չգիտեմ, ախպեր ես, ոնց որ մուլտիկ լինի։ Ոնց կարելի է մտածել, որ Նանեն կարա դրա հետ կապ ունենա կամ առավել ևս մարդսպանի։ Ինչի համար էր ընդհանրապես Ալայի հետ նամակագրության մեջ, որ հիմա ինչ-որ հարցերի պատասխանի։ Իզուր ասեցի։ Լավ, գալիս եմ։ Ես չեմ ասում, որ դու ես սպանել։ Բայց ես արդեն երկրորդ անգամ եմ ստեղ։ Որովհետև ես զգում եմ, որ ինչ-որ բան են չես ասում։ Ինչ-որ բան կա, որ չես ասում։ Ամեն ինչ ասել եմ, ոչ մի բան չեմ թաքցնում, ազնիվ խոսք։ Անցած անգամ ասում էիր, որ դու ու Ալան լավ հարաբերություններ չեք ունեցել, բայց դե թշնամի էլ չեք եղել։ Հիմա էլ եմ ասում։ Հենց դա է, երբ որ իրականության հետ չի համապատասխանում ասածներդ, կասկածի տեղիք ա տալիս։ Չեմ հասկանում ինչ եք ասում։ Այստեղ քո Ալայի վերծանված նամակագրությունն է։ Այնտեղ գրել ես, որ դու իրան առաջարկում ես մահանալ։ Ես թեմայի վրա ծիծաղալ չի կարելի։ Լուրջ։ Լուրջ։ Դու քանի տարվա ստաժ ունեք։ Դուք ես նամակագրությանը լուրջ եք վերաբերվում, բացատրեմ էլ ես որպես անհատ։ Ստեղ Ալան ինձ գրել ա, որ իմ փոխարեն ինքը գետինը կմտներ, ես էլ աղջկական հիմար պատասխան եմ տվել, պատասխանել եմ, ես էլ քո փոխարեն ինքնասպան կլինեի։ Այս 16 տարեկան երեխեքի խոսակցության նման է, դուք սրա ո՞նց եք լուրջ վերաբերվում։ Ինձ պետք ա, որ դու ես ամենը բացատրես։ Լուրջ նյարդերիս վրա ազդում արդեն ես ամեն ինչը, հասկացանք ինչքան կարելի է կանչել։ Ու առհասարակ չեմ հասկանում, ինչ են կենտրոնացել Նանեի վրա։ Որովհետև Նանեն անխելքը։ Վայ, դրո աղջիկեն աղջիկական բաներ են գրել իրար։ Չգիտեմ, ոմբո սիրտս կանգնում ա։ Ավելի լավ կլիներ Նանեն գնար, ընդհանրապես ես ամեն ինչը չլիներ։ Դու լուրջ տենց ես ուզում։ Հա։ Բա ինչ էր զանգել հարցնում, ինչի ա լացում։ Աբո, ես քեզ ասում իմ համար մեկ, հա։ Ոչ մեկ էս ամեն ինչ ինձանից ծանր չի տանում, հավատա, ոչ մեկ։ Հիմա էլ Նանեն ներսում ինչ-որ հարցերի ա պատասխանում, ու ես տեղ կանգնած եմ, ոչ մի բան չեմ անում։ Քեզ թվում ա իմ համար էշտ, հա։ Ասածը դու ուղղակի իրար հետ չեմ բռնում։ Ես ասում եմ, ավելի լավ կլիներ Նանեն ստեղ չլիներ, տենց ավելի ճիշտ կլիներ։ Այդքան բա։ Դրո։ Լուրջ սիրելի մարդուն ներել այդքան դժվար, հա։ Աբո, ներել ընդամենը բարը։
Եթե ներում ես, պետք է իսկապես ներես։ Իսկ եթե պետք է ես ասեմ, ներում եմ ու մեջ ինչ-որ բան մնա, ավելի լավա չասեմ։ Այդպես ավելի ճիշտ է ու ազնիվա։ Ձուշն է այս ամեն ինչի մեղավորը։ Ու կապ չունի, որ մեր ընկերն է։ Ինքն է այս ամեն ինչի հեղինակը։ Իսկ ես ասացի կարելի է ձուշին ներել, հա։ Ձուշը թքած ունի բոլորի զգացմունքների վրա։ Ոնց կարա մարդ իր հարազատ տատու գլխին տես խաղ աբո։ Ոնց կարա ինչ-որ մեկի հետ պայմանավորվի գումարով, որ գա թոր խաղա։ Ոնց կարա նանեն ընդհանրապես գումար վերսեր ու տես խաղի մեջ մտներ։ Դու հասկանում ես, պատկերացնում ես տես բան։ Մարդ ոնց կարա տես բան պայմանավորվի իմանալով հանդերձ, որ այդ մարդ իր հետ կապվելու է, իրա սիրելու է։ Դու պատկերացր այդ տեսարանը, նանեն ու ծուշի հետ կանգնած ինչ-որ գումար են պայմանավորվում, ու նանեն գալի թոռ է խաղում, ես որ պատկերացնում այդ տեսարան, սիրտս խառնում է, աբո, ոնց որ… Ոնց որ… ինչ… ոնց որ ինչ… Ինչ էին ասում քեզ, նանե… Ստեղ ավելի հետաքրքիր է, ուզում ես շաուրնակի։ Ես ասում ինչի համար էին քեզ կանչել, ինչ էին ուզում քեզանից։ Ինչի համար պետք է կանչեին, Ալլայի։ Իսկ ավելի մանրամասն։ Իսկ սիրտդ չի խառնի։ Վայ, մտ վերջացրեք երկուսդ էլ, անհանգիստ է դրա համար այդպես խոսում։ Ինչի ես ինչ-որ սխալ բան ասեցի, հա։ Դու ասա ինչ ես գրել Ալլային, որ քեզ երկրորդ անգամ արդեն կանչում են հարցաքննության տանը։ Գրել եմ, որ մեռնի։ Ինչ։ Հա ինչ։ Տենց է ստացվել։ Ինքը ինձ ա գրել, ես Սիրանը, երկուսս էլ դրան լուրջ չենք վերաբերվել։ Իսկ դու ես կյանքում ինչ որ բան կա, որ լուրջ ես վերաբերվում, նանե։ Գիտես, մինչև այս պահը մտածում էի, որ պիտի գամ, խնդրեմ։ Խնդրեմ, որ խոսենք, որ ներես, բայց հիմա հասկանում եմ, որ չեմ ուզում, ես չէի ուզում այդ ամեն ինչ իմ հետ սոլչի տանեի, բայց ունենք էն ինչ ունենք, հիմա ուղղակի չես պատկերացնի ինչ եմ զգում։ Իսկ դու գիտես ես ինչ եմ զգում, նանը, ես արդեն որիորդ անգամ իմ պրինցիպներին դեմ եմ կանգնում ու գալիս էլի կանգնում սատի մեջ տեղում։ Հա, ես քեզ սիրել եմ։ Հա, ես քեզ սիրել եմ ու քո մեջ լիքը լավ բաներ եմ տեսել, դրա համար քո կողքին եմ եղել։ Իսկ եթե ես մեկին սիրում եմ, ես պատրաստ եմ իր այդ ցանկացած բան տանեմ։ Ես պատրաստ եմ ընդունեմ թե իր սխալը, թե ճիշտը, ամեն ինչ ես պատրաստ եմ հասկանամ, բայց կան բաներ, որ չեմ կարող ընդունել ու չեմ կարա հասկանամ։ Ես անգամ էլ եկեք անգդել եմ ստատի մեջ տեղում, չնայես նրան, որ ամենաշատ ուզում հեռու մնամ քեզանից։ Ես մենակ չեմ, կարաս հանգիստ գնաս։ Շատ հեշտ է ասել։ Աբոն իմ հետ է, հանգիստ եղի, աբոն ինձ օգնում է, կողքիս է։ Հա, աբո, կներես, որ այս պայմաններում եմ ասում, բայց հիշում ես, որ երեկ ասում էիր, կամուսնանեմ հետդ թե չէ։ Հա, կամուսնանեմ։ Մոռացել ես, որ հարցնում էիր, թե փոշմանել ես։ Չի հասկացա։ Գժվել ես։ Հիմա արդեն իմ համար հանգիստ կլինես։ Ու էլ չես գա։ Ուղղակի ուզում ա ջղայնացնի քեզ։ Ոչ մի բան մի բացատրի, աբո։ Դու ավելի լավ ա գնա իր հետևից։ Ավելի ճիշտ կլինի, որ դու գնաս։ Հա, որ։ Նանեն ոնց որ ուրիշ մարդ լինի, զանգում եմ չկա, հումոր եմ անում չի պատասխանում, չկա, գոյություն չունի, տեղում չի, ոնց որ փոխած լինեն։ Դե եթե վիճել են, ուրեմն տխուր կլինի պարզ, չի։
հաբեց չեն ասում, չէ՞ որ վիճել են։ Համել ինչ պիտի է եղած լինի, որ վիճեն։ Ու ինքը դրոյի ընկերուհին լինելուց առաջ իմ ընկերուհին է նաև։ Մենք պայմանավորվել էինք, պիտի տեսնվեինք, մանգայինք մի քիչ, այն էլ ինչ մանգալ, հիմա ես եմ նանեին մանգալիս։ Կարողա սխալը հասկացել մանգալ արտահայտությունը, մտածելա նկատի ունեմ դու գնա թաքնվի, ես քեզ մանգամ։ Այսքան նեղանալու փոխարեն, հետևից գնա։ Հա, բայց ուր։ Ձուշես տուն։ Գնացել եմ արդեն, Մերկելը ասեց էլ իրանց տանը չի ապրում։ Մերկելը։ Միխայլովնային պիտի զանգեմ, ոնց մտքովս չեր անցել։ Ինչ ասացիր։ Հա մարդ եմ ստացվել, 3000 անգամ ներողություն խնդրեցի։ Ինչի արեցիր նանե, պարտադիր էր։ Ինչի ինձ վադրության մեջ դրեցիր նանե։ Կներես, ես իրոք չհասկացա ո՞նց ստացվեց։ Ես քեզ կներեմ, բայց դրոն ինձ։ Իրոք կներես, անկեղծ ես չէի ուզում, ես ոնց որ հիմար լինեմ։ Ես աշխարհում միակ մարդով ինձ օգնում է ու հավատում է դու ես, իսկ ես հիմարի նման քեզ նեղացրեցի։ Ես նեղացած չեմ։ Ապկներես։ Ոչինչ, ես հեսա կգնամ, ամեն ինչ կընկնի իր տեղը։ Առաջ ես որտեղ հայտնվում էի, ասում են, հա, նան են գալիս ուրախություն ա բերում, իսկ հիմա բոլորին վատ դրության մեջ եմ դնում։ Հա, ես կգնամ, ամեն ինչ կկարգավորվի։ Հիմա երևի տատին իմ պատճառով մի քանի անգամ վատացել է։ Դրոն ինչքան հնարավոր է կոպիտ է խոսում ու ամենակոպիտ տարբերակն ընտրում ինձ ինչ որ բան ասելու։ Ու հիմա էլ ես հիմարի նման քեզ նեղացրի։ Արի գնանք տուն, էլի նանե։ Բարև ձեզ, Մաշանա։ Բարև աղջիկս, ո՞նց ես։ Լավ, շնորհակալ եմ։ Ճիշտ ասած, նանային եմ փնտրում, չգիտեմ որտեղ է, գիտեմ, որ ձեր տանը չի, բայց կարող է իմանալ ուր է։ Գիտեմ, որ Աբոյի տանն է, և գիտեմ, որ ուզում է Հայաստանից մեկնել։ Լուրջ։ Այդքան լուրջ է։ Դե, ինչպես գիտեմ, դրոյի հետ հիմա չի շփվում։ Դրա համար Աբոյի տանն է, և այստեղ արդեն ինքը ոչ մի պատճառ չունի այստեղ մնալու։ Լավ, շնորհակալ եմ, ուրեմն գնամ այնտեղ։ Եթե տեսնես… Հա, ինչ ասեմ։ Չէ, ոչինչ հարկավոր չէ, աղջիկս։ Լուրջ բան է եղե։ Ինչ-որ բան է պետք։ Հա, պետք է։ Ես որոշել էի սպասել, բայց դե համբերությամբ երբեք չեմ փայլել։ Իմ հետ կապած գործերը արագացրում։ Իմ տան մեջ հրամայական տոնով չի կարելի խոսել։ Մասամբ նաև իմ տան։ Չէ՞։ Եթե որոշում կայացնեմ, դու դրա մասին առաջինը կիմանաս, աղջիկս։ Նորություն չկա։ Դեռ չէ։ Չես ուզում Վահային հանդիպես։ Դեռ չէ, դեռ ժամանակը կգա, կանեմ ամեն ինչ։ Անի ջան, հանդիպումներ են պետք, ժամանակը արագ անցնում, տուն ա պետք մտնել։ Չգիտեմ, ձևերը դու ինձանից լավ գիտես։
Մեզ պետք է շուտ իմանալ բանալին որտեղա։ Ասել եմ կիմանամ, ուրեմն կիմանամ, ինձ վրա պետք չի ճնշում գործադրել։ Իմ համար հիմա կարևորը մաշնա։ Առաջնայինը ինձ համար մաշնա։ Ես հիմա հոգեպես վատ վիճակում եմ գտնվում։ Ես այդ ամեն ինչը հասկանում եմ ու ճնշում չեմ գործադրում։ Ուղղակի հիշացնում եմ։ Հիշում եմ, կանեմ։ Լավ, դու ուժեղ աղջիկ ես, դու կարաս։ Ես քո հետ եմ։ Եթե պետք լինեմ, զանգի։ Լավ։ Էվանա քեզ բարկացրե։ Չէ։ Կարող ես չասել։ Միևնույն է, գիտեմ, հասկանում եմ։ Այդ աղջիկը բոլորիս կատվածի կհասցնի։ Նանեից դժգոհ էիր, Էվայից դժգոհ ես։ Երևի չես կարողանում մարդկանց հետ լեզու գտնել։ Ես? Բայց ես ամեն ինչ անում եմ, ուղղակի հնարավոր չի։ Դու լսել ես ինքը ոնց ա խոսում։ Այս հարցին պիտի լուծում տալ։ Պետք է ճանապարել։ Չէ, ճանապարելը լուծում չի։ Համենայն դեպս ես նրա հետ չեմ կարող մի տանիքի տակ ապրել։ Այնպես չի, որ ինքը ուզում է մեզ հետ ապրել։ Ռոպե առաջ ուզում է գնալ այստեղից։ Ոչ ոք նրա ձեռքը չի բռնում։ Ես եմ բռնում։ Ես չեմ կարող այդ աղջկան դուրս անելու վերջ։ Նույն սխալը երկու անգամ չեն անում։ Ես եմ մեղավոր, որ այդ աղջիկը այդպիսին է մեծացել։ Ես պարտք եմ իմ տղայի առաջ և խնդրում եմ այս թեման այլևս չքննարկել։ Լավ, ինչ է ուզում։ Չգիտեմ, մի լուծում կգտնենք։ Ասա Արտյուշային, որ ինձ տեսնի։ Ինքը պետք է իմանա։ Աբո, աբո։ Նանա, եթե կներես ես ուզում ասես, չասես։ Նորմալ ամեն ինչ ես սովոր եմ։ Ախր, ոչ մի բանն էլ նորմալ չի, հասկանում ես։ Ես սարնում եմ, որ դու հիմա ինձ տնից դուրս չես հանում, դռան տեղը ցույց չես տալիս կամ չես ջղայն անում իմ վրա։ Որովհետև դու աբոն ես, դու բոլորին ներում ես, եթե անգամ մենք սխալ ենք անում։ Մենք սխալ ենք անում, դու մեր ներողությունը չլսես, բոլորիս ներում ես, անգամ չես ասում, որ սխալ ենք։ Եթե ուրիշ թեմա լիներ, ես ուշադրություն չէի դարձնի։ Ես գիտեմ, մի բացի այդ թեման։ Նան։ Thank you.